մի վիճակագրական տվյալ եւս ձեզ համար, տիկին Հակոբյան, երբ խոսում եք խոսքի ազատության մասին ու դա իբրև ձեր իշխանության ձեռքբերում եք նշում, հորդորում եմ ուսումնասիրել Լրագրողներ առանց սահմանների միջազգային հեղինակավոր կազմակերպության զեկույցը։ Այնտեղ Հայաստանը 34-րդ տեղից 50-րդ տեղն է զբաղեցնում, գրանցել է դիրքերի անկում։ Հորդորում եմ կարդալ Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեի զեկույցը 2010-18 թվականներ եւ 2018-26 թվականներ, մի քանի ցուցանիշ նշեմ։ Օրինակ, ֆիզիկական բռնության դեպքեր՝ 77 դեպք մինչև 18 թվականը, 82 դեպք ձեր իշխանության օրոք, ճնշումներ ԶԼՄ-ների նկատմամբ՝ 466 դեպք մինչև 18 թվականը, 795 դեպք ձեր իշխանության օրոք։ Տեղեկատվության ազատության եւ տարածման հետ կապված խնդիրներ՝ 209 դեպք մինչև 18 թվականը եւ 825 դեպք ձեր իշխանության օրոք։ Սա, տիկին Հակոբյան, ասում է Խոսքի ազատության պաշտպանության կոմիտեն, չի ասում հինգերորդ ալիքը, որտեղ ես աշխատել եմ 8 տարի եւ հպարտ եմ դրա համար։